պարոն Սաղաթելյան, այսօր երբ ասել եք, որ այդ իշխանությունները, որ ասում են, կանչում են, խորհրդարան չեն գալիս, այսօր մենք այդ հնարավորությունը իրենց մտանք, շատերի մոտ դա տարընթերցումների առիթ է դարձել ու կարծում եմ, որ այսօր դիմադիր պատգամավորները գնալու են ազգային ժողով։ Գիտեք, իրենք ով են, որ կանչեն կամ օրակարգ ձևավորեն։ Մեր ձևակերպումը եղել է շատ հստակ։ Մենք ասել ենք, որ այսօր մենք ժողովրդի կողմից ունենք մանդատ, պարտավոր ենք սպասարկել այդ մանդատը, բարձրացնել ժողովրդի խնդիրները։ Այսօր մեր տված մանդատը պահանջում է, որ լինել փողոցում և սպասարկել այդ օրակարգը։ Եվ մենք հստակ ասել ենք, որ խորհրդարան կվերադառնանք մեր օրակարգով, և ես այսօր ստեղից մեկ անգամ ևս ասում եմ, որ այդ օրակարգը մենք ձևավորելու ենք, մենք պահանջելու ենք արտահերթ նիստ հաջորդ շաբաթ, երեկոյան շատ մանրամասն հանդես կգամ ինչ նիստ ու ինչ օրակարգով, և հիմա հայտարարում եմ, դե տղային թող գան։ Այսինքն իշխանությանը հրապարակեք, հրավիրեք։ Իշխանությանը հրավիրում եմ խորհրդարան, բայց հրավիրում եմ մեր օրակարգով, ոչ թե իրանց կեղծ և շինծ օրակարգով, հրավիրում եմ ժողովրդի օրակարգով։ Իսկ ինչ վերաբերվում է հարգելի կամ անհարգելի բացականներին, անհարգելին իրենք են, որովհետև իրենք ժողովրդից կտրված են և այսօր մենք ենք իրենց բացակադրում, ոչ թե իրենք։ Իսկ ինչ վերաբերվում է խոսել դուխից, համարձակությունից, մի հատ ազգային ժողովի մոտով հենց հիմա անցեք ու տեսեք ինչ է կատարվում։ Այսինքն մի քանի հազար զորք, քանի հազար վերել շարել են ազգային ժողովի ներսը, դուրսը, փողոցները ու խոսում են համարձակությունից, ընդդումությունը վախենում ա գա։ Մի հատ այդ զորքին հանեք տեղից, գալիս ենք ու տեսնենք ընդհանրապես ով իրավունք ունի համարձակությունից խոսելու։ Հետևաբար այդ մանկական հիմար թեմաների մեջ կարծում չարժի մտնել։ Հարցը, հարցը, դե տեսեք հիմա, այսինքն այնքան, սա քաղաքական պրոցես է, գոյություն ունի քաղաքական ձևակերպումներ, մենք ասում ենք խորհրդարան կգնանք մեր օրակարգով, մենք պահանջում ենք խորհրդարանի արտահերթ նիստ, երեկոյան նիստի, օրակարգի և մանրամասների մասին հանրահավաքին կհայտարարեմ։ Այսինքն մենք ոչ թե խուսափում ենք խորհրդարան գնալուց, այլ խուսափում ենք հիմար օրակարգերին մաս կազմելուց։ Մենք գնանք այսօր այս պահին այնտեղ հարցեր տանք կապիտուլյանտին, ինչի մասին։ Իր մասին խոսել է Ալիևը ու Շառլ Միշելը։ Մենք մեր բոլոր հարցերը տվել ենք արդյուն, այլևս մենք հարց չունենք, հետևաբար անիմաստ է այդ օրակարգերով մասնակցել ինչ-որ շոուների, թատրոնների։ Մենք ունենք մեր օրակարգը, մեր օրակարգը դա ժողովրդի օրակարգն է, այդ օրակարգով պատրաստենք ցանկացած ֆորմատով քննարկման, այդ թվում խորհրդարանում արտերտ նիստով հանդես ենք եկել այսօր արդեն երեկոյան մանրամասների մասին կաս։ Պարոն Սաղաթելյան, իշխանության ներկայացուցիչները հայտարարում են, որ ընդդիմության կարկառունները պետք է գիտակցեն, որ այս փողոցային պայքարը ավելի շատ վարչապետի վարկանիշն է բարձրացնում, այդ թվում նաև միջազգային ասպարեզում, և ընդ որում ասում են, որ այս ամենը նվեր է վարչապետին։ Ինչպես եք սա մեկնաբանում։ Դե ինչ ասեմ, այսինքն ամբողջ ժողովուրդը դուրս է եկել, ասում է դավաճան, հողատու, սենց, այսինքն եթե սին նվերա, իրոք նվերա, շնորհավորում եմ իրենց, մենք շարունակենք այդ նվերները մատուցել Նիկոլ Փաշինյանին և ԿՊ-ին, կեցեն իրենք, մենք պատրաստենք, ընդ որում, պատրաստենք ավելի խոշոր նվերներ մատուցել իրենց, եթե իրենք սա համարում են նվեր։ Իսկ ինչ վերաբերվում է այդ տեսքով, ավելի ժողովրդական դարձնելով, իսկ ինչ վերաբերվում է արտաքին աշխարհին, այո, արտաքին աշխարհի համար մեր ուղերձը շատ հստակ է, որ հողատուն իրավունք չունի ժողովրդի անունից բանակցություն վարելու և երկիրը նոր զիջումների տալու մանդատ չունել։ Այս իմաստով մենք լուրջ հաջողություն գրանցել ենք և կարծում եմ այս օրերին ցանկացած մեկը, որ փորձում է իր հետ պայմանավորվածություն ունենալ, հասկանում է, որ դա ինչ-որ մի փուլի դառնալու է առ ոչինչ։ Այս պրոցեսի մեջ շտապում է Ալիևը, Էրդողանը, այսինքն թուրք-ադրբեջանական դաշինքը, որտեղ հասկանում է, երբ կորցնեն իրենց Նիկոլին Հայաստանում, իրենց բոլոր ծրագրերը կմնան կիսատ։